Հայրենակ իսներ, հայրենակ տերեր, հայրենակ տերեր, հայրենակ տերեր, ողջույն եւ կարճ առողջություն։ Գտնվում եմ հրամանատար մանախի հետ Սյունիքի ճանապարհին, այն մանախի, ում համար որ այսօր ադրբեջանական մի շարք լրատվամիջոցներով նյութեր են տարածվել, որ կոնկրետ գլխագին են խոստացել։ Չի աշխատելու ձեր պլանը, չի աշխատելու ձեր հերթական մեթոդը ազգի ողնաշարը կոտրելու, իմացեք, որ մեր ազգում կան սնստղեք ու իմացեք, որ դուք տարբերակ չունեք։ Այն ապտակը, որ կերել եք 90-ականներին, ուտելու եք նաև հիմա, անխուսափելի է։ Ուղղակի պետք է ուղղել ողնաշարը, պետք է նորից կանգնել ոտքի, պետք է նորից հիշել այն անցած ճանապարհը, որը անցել են մեր հայրերը, ու շարժվել առաջ։ Ինչ ես ասում, կամանդիր։ Իմ ժողովրդին մի հատ բան եմ խնդրում, ես ձեզ աղաչում եմ, մի ընկճվեք, ես ձեզ աղաչում եմ, մի ընկճվեք, ես ձեզ բալեն եմ, մի ընկճվեք, իմ ստորաբաժանումները ու ես, տեսեք, ես իմ կյանքը վտանգում եմ, արդեն դեմքս բացած, ես տիպած եմ սրանց սատկացնում, արդեն դեմքս բացած, դեմքս փակած էի սատկաստում միջև, հիմա դեմքս բացած եմ սատկաստում, որտենա չի կարելի։ Ես ձեզ խնդրեմ, իմ ժողովուրդ, իմ հայաստ, իմ պետականություն, իմ սրբություններ, ես ձեզ խնդրեմ, իմ ժողովուրդ, չընկճվեք, դուք ունեք ոչ տղեք, ներս տղեք ունեք, դաժե իրանց մասին չգիտեք, ես էդ տղիից ամենա բաց բերանն եմ, սենց համարեք ինձի, այո, սենց ա պետք հիմա։ Դուք ունեք լիքը ծառայություններ, լիքը գաղտի տղեք, խնդրում եմ ձեզի, թուրքը լկստվում է, հեսա տեղը կգցենք սաղին, ես կլենտներին, մերնեմ ձեր կյանքին, իմ հայ ժողովուրդ, իմ հայ գյուղացի, իմ հայ ժողովուրդ, մերնեմ ձեր կյանքին, մի ընկճվեք, պետությունից կարակ նեղանակ, բայց ոչ հայրենիքից, էլի խնդրում եմ ձեզ, ես էլ եմ նեղացած, պետությունից շատ եմ նեղացած, շատ, բայց մեր հայրենիքն է, ես հայրենիքը պահող տեսակ եմ, ես ձեր կյանքին մեռնեմ, իմ ժողովուրդ, ես ձեզ զենքի կոչ եմ անում, տեսեք որ ժամն է, արդեն թուրքական սայթերը նոր ինձ ուղարկեցին, որ արդեն գլխագինն է ինձ նշանակված, մի հզոր տղեք են, մի հրաշ տղեք, չեն հասկանում, ով գա իմ գլխի հետևից, իրանց գլուխներ եմ կտրելու, իրանց գլխագները ես որոշեմ, արդեն իմ համար գլխագինն եմ որոշել, Ես կլենտներին նայեք դու, հետի մեր կառավարության, մեր այդ պաշտպանյալը որ կային, որ Մեղադրյալն է, պաշտպանյալը չէ, պաշտպանյալն է, պաշտպանյալն է, որ պաշտպանյալն է, ինքը ամեն դեպքում վարչապետի աթոռը զբաղեցնող սուբյեկտատու, այ պաշտպանյալ, լուս ծառայության հրամանատարի համար արդեն գլխագին են նշանակում ու սաղ սայթերով էթում է, բա դու բան չունես անելու, չեմ ասում դիակ բեր, դո մեր դիակների տեղսքի մենք չենք իմանալու, որովհետև մենք չենք էլ զորվելու, իսկի դիակների հարցով չես կարում զբաղվես, դու բան չունես սրանց ասելու, միա հենց հիմա, քանի որ ուղիղ եթերում եմ, մի անգամից հիմա դիմում եմ, քանի որ արդեն կարակ իմ տեղը մատնեք, որտեղ ձեր համար դա կանոն է կյանքի, պաշտպանության նախարարին և ազգային անվտանգության ծառայության տնօրինն եմ հիմա դիմում, ուղղակի, որովհետև ներս ճանապարհի վրա եմ, մարդ ես, մարդ ես, իրանք են մտածում, որ կարող ինձ գերեվարեն, դա բացառված է, ինձ գերեվարողներին կգերեվարեմ, ցույց կտամ, կտենակ, բայց ես զինված չեմ, հետ էլ ասեմ, իմացեք, հետի պրոֆեսիոնալ բաները, դուք չեք հասկանա դեզ բաներից, հա, ուրեմն պաշտպանության նախարարին և ազգային անվտանգության ծառայության տնօրինին եմ դիմում, ես հեսա մի քանի րոպեից մտնում Գորիս քաղաք, ուրիշ տեղերով էի գալի, քանի որ արդեն ադրբեջանական սայթերը գցել էին, իսկ դուք ինչ ճանապարհում չեք կարապահով եք, քանի որ ես մենակ չեմ, ստորաբաժանման կազմով եմ մտնում, իսկ ես զինված չեմ, որովհետև ես ով եմ, ես պետության մեջ զենք ունենամ, ես ով եմ, զենքեր տվեք են ձեր չստացված գեներալներին ու են փախածներին,
Ես ով եմ զենք ունենամ, հիմա ձեզ կոչ եմ անում, ընդամեն ունեք մեկ ժամ ժամանակ, զինեք իմ ստորաբաժանումը, իմ հեռախոսահամարները կոնտակտային ունեք, ես պրոբլեմատիկ ճանապարհը ես կանցնեմ, եթե թուրքեր ճանապարհին հանդիպեն, ես իրենց կդիմավորեմ, կբերեմ, կհանձնեմ ձեզ, բայց զինված չեմ, ներս չնի, որ թուրքերին, յանի թուրքերին եք պաշտպանում գալիս եք ինձ խուզարկելու, դուք ունակ եք թուրքերի ներկայությամբ ինձ խուզարկելու, ես զինամթերք ու զենք չունեմ, ունեմ ընդամենը մարտական դանակներ, ուրիշ ոչ մի բան, դա էս գլխից վիզը մարում էլի, այտենց զենք չգիտեք ջեպս, բայց մի հատ բան եմ ձեզ առաջարկում, շտաբ, առաջի բանակային կորպուսին հենց հիմա շտաբ ծուցում տվեք, իմ ստորաբաժանումն է շտաբ զինելու, շտաբ են գյուղերից, որ հավաքել եք այդ զենք զինամթերքը, թո հազեն հենց հիմա իմ ստորաբաժանմանը, չեք տա, ես զենքը կստեղծեմ, բայց հետո Ռուստեմի մոտ խայտառակ եք կլները, կարևոր իրար չենք տեսում, չենք չգիտենք փողերը ուրա, ես երկու բանը ամենակարևորը, լսում եք ինձի, ես մեռնող տեսակ չեմ, իմ ստորաբաժանմն էլ մեռնող տեսակ չի, կարևոր իրա չենք տեսը և չգիտենք փողերը ուրա, ես երկու բանը հիշեք, մնացածը տենց, առաջի բանակային կորպուսին հենց հիմա հրաման եք տալի, ես հսա չեմ կարա ասեմ քանի րոպեից, որտեղ բռնել կտանք, թուրքերին կասեք ճամփին իսկ վերցեն, ես հաստում եմ նորից քաղաք մի հատ ուղությամբ, նորից լայֆ եմ մտնում, լայֆ, ձեր հետ մենակ լայֆով, ժողովրդը հասկանա, մենք հավերի մեռնողներ չենք, մենք հավերի տղեկ չենք, թուրքը մեզ տեսե փախել, այ հիմա տես մտեք թուրքական լայֆը, տեսեք գլխագին ինչքան է նշանակել, դուք պատրաստ եք դաժին մատը կրեք դրանց, որ պակևավճար ստանաք, ամոտ ձեզի, դուք ենքան եք թույլ տվել, որ ես տականքներ ես, որ ինձի գլխագին է նշանակել, լավ են արել, ինձ քիչ են արել, բայց իմ գլուխ առած լիմոնի հետ համով չի, մերդ նախ պտի տանեն, հետո կաննան ուտեն, էլի, ուտելու համար իրանց ամեն ինչ կտրամադրեմ լիմոնով բրիտոմ, հենց հիմա ազգային անվտանգության ծառայության բնօրինի և պնեին եմ ասում, մեկ վայրկյան հետո շտաբ ցուցումները տվեք, կինոյա, սյո, սյո, կապի մեջ կլինենք, հլերի կմիանը, ուրեմն հենց սկզբից ուզում եմ ասել Արցախի Հանրապետության, ուրեմն նախագահ Արայիկ Հարությունյանին, որ դուք ևս ստացվեցիք դավաճանների շարքում. 2018 թվականին հեղափոխությունից հետո Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության պետ ոմն Կամո Աղաջանյանը ժողովրդի բողոքների շնորհիվ ազատվեց աշխատանքից. Նա զբաղվել է իր ժամանակներում, ուրեմն փայտագործությամբ, նա հայտնի է Արցախում որպես գեղեկող, թալանող, սպանող, արևանգող, այսպիսի մի ուրեմն մարդ. Եվ ձեզ պիտի ասեմ, որ պատերազմից առաջ 2020 թվականի մայիսի 29-ին Կամո Աղաջանյանը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի ուրեմն հրամանով նշանակում է նորից ԱԱՑ-ի տնօրեն։ Եվ պիտի ասեմ, որ Կամո Աղաջանյանի թեթև ձեռքով հատվել է անդառների այն հատվածը, որտեղից մեր թշնամին անմիջապես կարողացել է ներխուշել Շուշի քաղաք։ Սա կարծում եմ հենց այնպես չի ստացվել, որովհետև զավեշտը կայանում է նրանում, որ Կամո Աղաջանյանի հարազատ եղբայրը մեկ հորից մեկ մորից ծնված երկար տարիներ և մինչ այսօր ծառայում է ադրբեջանական բանակում որպես գեներալ մայոր։ Իլհամ Ալիևի կողմից պարգև ադրվել է մի շարք պարգևներով և վերջինը Լելեթեպե հայտնի բարձունքի գրավումից հետո Իլհամ Ալիևի կողմից ուրեմն պարգևատրվել է գեներալ մայորի կոչումով։ Ասեմ, որ դավաճանությունները շատ շատ են, ես ուղղակի զարմանում եմ, սարսափում եմ, թե
այսքան դավաճանություն հնարավոր է մեկ փոքր երկրի մեջ տեղի ունենա եւ այսքան քանակի դավաճաններ։ Արայիկ Հարությունյանի թեթև ձեռքով նոյեմբերի 10-ի հրամանագիրը ստորագրելուց հետո, մի քանի օր հետո, անվտանգության խորհրդի քարտուղար է նշանակվում Վիտալի Բալասանյանը։ Եվ մենք բոլորս գիտենք Վիտալի Բալասանյանի ով լինելը, եւ նա այն մարդներ, ով ուղիղ ուրեմն կերպով խանգարել է տանելով պարտության մեր հայրենական պատերազմը։ Եվ եկեք այսպեսի մի բան պատկերացնենք, սիրելի հայրենակիցներ, այսքան դավաճան, այսքան ծախված, այսքան փողի գերի դարձած մարդկանց հետ մենք ո՞նց ենք պայքարելու, բայց պայքարելու ենք։ Եվ ես ձեզ պիտի ասեմ, սիրելի հայրենակիցներ, մի գրամ թուխները չգցեք, 3-4 օր հետո դուք կտեսնեք ինչ փոփոխություններ է տեղի ունենալու Հայաստանում։ Եվ ուզում եմ անդրադառնալ մի կարևոր թեմաների, թեմայի, որը իրականացվել է մոտավորապես վերջին 10-15 օրերի ընթացքում, դրանից առաջ էլ կար, բայց վերջին 10-15 օրը ակնհայտ երևաց, թե ինչպես ծախված հերուստալիքները, սեփականաշնորված հերուստալիքները իրենց ճղճին ստերով ուրեմն հրապարակում էին բազմաթիվ նյութեր, որը ոչ մի գրամ ուրեմն իրականության հետ չի համապատասխանել։ Սիրելի հայրենակիցներ, ստեր ասելով բազմիցս ասեմ, տարիներ շարունակ, 2 տարի, 7 տարի շարունակ այս մարդիկ ստեր տարածելով ուր են հասնելու։ Ես ուզում եմ կոչ անել մեր երկրի իշխանություններին օր առաջ փակել համացանցը, հերոստատեսությունների վրեն դնել, ուրեմն սահմանափակում, որ որևիցե մեկ խոսք, մեկ նախադասություն, հակա իշխանական, հակա կառավարական, հակա ժողովրդական, հակա ռազմական գործողություններ խոսք տեղ ունենալուց հետո անմիջապես զրկել լիցենզիայից։ Եվ ուզում եմ անդրադառնամ Սյունիքում լարված իրավիճակին։ Սիրելի հայրենակիցներ, դուք ինձ կարող եք բացատրել մի փաստ, Սյունիքի մարզպետը, որոշ համայնքների ղեկավարներ, փոխարենը, անհասկանալի իբր երևույթները ճշտելու, քանի որ իրենք հանդիսանում են կառավարության ներկայացուցիչները տվյալ մարզում, փոխանակ ճշտեն պաշտպանության բանակի հետ, պաշտպանության նախարարության հետ, կառավարության հետ, տեղական ինքնակառավարման մարմիններ, փոխանակ ճշտեն ինչ է տեղի ունենում, իբրտե իրանք չգիտեն։ Իրանք այսօր հելել են լայվերով միացրած հեռախոսները, պրոպագանդում են, որ եկել են, մեզ ասում են այստեղից էլի։ Մի տեսա բարոյական է, մի տեսա դավաճանություն չէ ազգի նկատմամբ։ Իրանք չեն մտածում, որ այդ նյութերը բացի Հայաստանի Հանրապետությունում դիտում են ամբողջ աշխարհով եւ նաեւ մեր հակառակորդ ազգը։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ առիթից օգտվելով, ուրեմն մեծագույն հարգանքով մոտենալով մեր Շիրակի դաշտավայրի ողջ ազգաբնակչությանը, ձեզ մեծ շնորհակալություն, սիրելի ազատանցիներ, սիրելի շիրակցիներ, այո, դուք ճիշտ եք, դուք այսօր որ փակել եք ճանապարհը, դա ձեր հոգու կամպն է, եւ դուք բոլորը դա արտահայտվեցիք, որ սա այն գործողությունը, գործողության շարունակությունը չէ, ինչ որ տեղի ունենում հանրապետության մի քանի տարբեր հրապարակներում, այո, դա այդպես է։ Բայց ես ուզում եմ ձեզ մի բան հավաստիացնել, այսօր երկրի իշխանություններն ամեն ինչ անելու են, եւ ես ուզում եմ, որ դուք գիտեմ, որ ամեն ինչը շատ լավ հասկանում եք, մի բան քաշ գիտակցեք, մի գուցե մենք հարց տանք այդ մեր գերեվարված տղաները, որոնք 4-5 օր առաջ անհայտ ճանապարով հրադադարից հետո որտեղ չկա պատերազ, հանգած հայտնվում են գերեվարված կարգավիճակում։ Միգուցե այս հարցը տանք Արայիկ Հարությունյանին, Արցախի ղեկավար, միգուցե այս հարցը տանք ուրեմն անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանին, ուր է ձեր անվտանգությունը։ Եվ ուզում եմ, որ դուք մի բան քաչ գիտակցեք, ով ականջունի թող լսի, ով աչքունի թող տեսնի, այս ամենը պատահական չի, այո, եթե Արցախի Հանրապետությունը նման ոչրագործություններով է հանդես գալիս մեր զինվորների հանդեպ, ուրեմն Հայաստանի Հանրապետության ոչ մի զինվոր չի ծառայելու Արցախում,
Փող գնան արցախցիները պահեն իրենց սահմանները։ Եթե իրանք այդ կան խելացի են, եթե իրանք այս կան բանից հետո հաշվի չեն առնում, ուրեմն պղծում են մեր բոլոր զովազների այրունը, ապա մենք ցանկություն չունենք ոչ մի կերպով աջակցել Արցախի պաշտպանության բանակին։ Ստեղծեք ձեր բանակը եւ գնացեք ինքներդ պայքարեք ձեր հողերի, ձեր սահմանների համար։ Հերիք է 30 տարի մեր այրունով պահեն ձեր սահմանները եւ այսօր դուք դուրս գաք դավաճանությամբ մեր հայրենակիցների ուրեմն դեմ կանգնեք։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել ձեր խոհեմության համար։ Հավատացեք, ընդամենը մի քանի օր հետո ամեն ինչ լինելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սրտով։ Սա ես ձեզ վստահեցնում եմ։ Ոչ մի գրամ չկասկածեք, չքցեք ձեր դուխը։ Մենք հաղթելու ենք։ Եթե մենք չհաղթենք օր առաջ մեր ներքին թշնամիներին, ապա մենք ոչ մի շանս չունենք պայքարելու մեր արտաքին թշնամիների դեմ։ Թող ամաչեն բոլոր են տագանքները, ովքեր նույնիսկ գերությունից վերադարձած զինվորներին չլուսաբանեցին այդ բոլոր չագերտավոր տագանք հերուստանգերությունները, եւ փոխանակ որ ասեին ուրախանային, որ մեր զինվորները վերադարձել են գերությունից, նրանք նույնիսկ դավաճան անվանեցին մեր գերեվարված զինվորներին, համարելով նրանց ուղագի դավաճաներ, այլ ոչ թե հերոսներ։ Մենք թկած ունենք բոլորիդ վրա, սա գիտեցենք, գիտեցեք ընդմիշտ։ Դուք մեր կյանքում, մեր երկրում այլևս տեղ չեք ունենալու։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, քանի որ վաղվանից երրորդ սուկ է հայտարարված հանրապետության տարածքում, ուզում եմ կրկին հազար անգամ խոնարհվել մեր բոլոր զոհված զինվորների, զինծառայողների, ազատարար մարտիկների, ուրեմն շիրիմների, ընտանիքների առջև խորը վշտով լցված ընդունեք իմ խոսքերը։ Մենք բոլորս այո, սկացել ենք, սկալու ենք եւ պիտի սկանք միջև մահ գերեզման։ Խոնարհվում եմ բոլորիս առջև, վաղը մենք մեր հարգանքի տուրքը կմածուցենք մեր հայրենակիցներին, մեր զինվորներին եւ մեր հերոս տղաներին։